Նոր տարվա եւ լապտերների տոնի հետ միասին լուսնի կամ աշնան տոնը չինական 3 կարևոր տոներից մեկն է։ Երևանում այն նշեցին Կոնֆուցիուսի ինստիտուտի ուսանողները, ովքեր ներկայացրին չինական երգեր, պարեր եւ մարտարվեստ։ Տոնը կոչվում է լուսնի, որովհետև այսօր լիալուսինն ամենաուժեղն է Չինաստանում։ Ըստ ավանդույթի լիալուսնով հիանում են սեղանի շուրջը նստած, որի վրա կլինեն ձմերուկ, սեխ և այլ մրգեր։ Սեղանին նաև անհրաժեշտ է դնել լուսնի կարկանդակը, յուեբին։ Չինաստանում տարբեր տեսակի լուսնի կարկանդակներ կան։ Տարբեր շրջաններում դրանք տարբեր բաղադրատոմսերով են պատրաստում։ Միջուկը կարող է լինել աղի կամ քաղցր։ Յուրաքանչյուր կարկանդակի վրա լինում են տարբեր նախշեր կամ հիերոգլիֆներ։ Իմ չինականանը Ցինջու Նաջան Պեկինի օպերայի գլխավոր հերոսուհու կերպարն է։ Իրականացնում եմ գրում հիմա։ Ընտանիքի խաղաղության բարօրության համար է, ընտանեկան մեծ բորդի տոնը, իրան բոլորով նշում են տոնը։ Ընտանիքից ինչ-որ մեկը հերո է, հա, գտնվում, այսօրը պտտվում է, որ ընտանիքի հետ չի։ Այս տոնը նաև կոչվում է ընտանիքի, քանի որ չինացիները նմանեցնում են լիալուսինը ամբողջական ընտանիքին, և տոնը նշելու համար այն անդամները, որոնք հեռու են իրենց ընտանիքից, անպայման փորձում են միանալ նրանց, պատմեց 1 տարի Չինաստանում ապրած թագուհին։ Համարում եմ, որ լիալուսինը ընտանիքի նման գլոր, որ բոլոր անդամները պետք է անպայման նստեն գլոր սեղանի շուրջ, իրար հետ հաց ուտեն, թեյ խմեն, զրուցեն ու նայեն լիալուսնին։ Առաջին անգամն է, որ տոնը ընտանիքից հետ չեմ նշում, բայց այստեղ ինձ շատ ջերմ ընդունեցին, ընտանիքի անդամների նման, իսկ ուսանողները պատրաստված էին, նրանք ամեն օր նախորոք փորձեր էին անում, դրա համար իրենց մոտ շատ լավ ստացվեց, ասաց Միս Լյուն։ Կոնֆուցիուսի ինստիտուտի տնօրեն Նաիրա Գրիգորյանը Մաքս Լիբերտիի հետ զրույցում ասաց, որ իրենց կենտրոնում 2009 թվականից են դասավանդում չինարեն, լեզուն ուսումնասիրելու համար տարիքային սահմանափակումներ չունեն։ Ունեն 103 ուսանող և 3 ուսուցիչ, 2-ը լեզվի, 1-ը արդեն ուշուի։ 7 տարեկանից սկսած, մինչև ասամանապատ, մեր ամենամեծ ուսանող այսօր 61 տարեկան է։ Շիշե